Բարև բոլորին, այսօր այս մրցաշրջանի առաջին Էլ Կլասիկոն է եւ առաջին է մի հատ հերթին ուզում եմ մեզ ձեզ ներկայացնել Սահակին, ով որ այսօր ինձ ընկերակցելու է Կլասիկոյի ժամանակ, ինքը Ռեալ Մադրիդի երկրպագու է, իմ Telegram, TikTok-յան եւ YouTube-յան ալիքների ադմիններից է եւ շատ լավ իմ ընկերն է։ Այսօր սպասում եմ լավ հանդիպում թե երկու թիմերից էլ, իմ համար այսօր ես 51% շանս եմ տալի Ռեալ Մադրիդին, իսկ 49% Բարսելոնային։ Կարծում եմ, որ Ռեալ Մադրիդը ավելի լավ մարզավիճակում է գալիս էս քան Բարսելոնան, բայց այնպես չի, որ տենց տարբերությունը շատ է, դրա համար 51% առավելություն եմ տալի։ Ես ասում եմ 2-0-ի հանդիպում հաղթելու, ավարտվելու եւ Ռեալ Մադրիդը 2-0։ Ես ասում եմ 2-1։ Դու ասում ես 2-1, իսկ տոկոսային ինչքան էր տալի։ 60-40։ Ես ավելի քիչ տալով 2-0 եմ ասում, ինքը ավելի շատ տալով ասում է 2-1։ Տարբեր է։ Вообще կապ չունի էլի իրար հետ։ Բայց երկու գոլի առավելություն ես տալի։ Որը սարավ ասենք։ В общем, չգիտեմ, բոլորից լավ հանդիպում եմ մաղթում, հեսա խաղը արդեն մանրից սկսվում է։ Այսօր ես խաղի լավագույն ֆուտբոլիստի ասեի Արդա Գյուլեր, դու Մբապե։ Այո։ Բարսելոնայի իմ կարծիքով ամենավտանգավոր ֆուտբոլիստն է Պեդրի, Ֆերմին եւ Յամալ, դու թոպի դեք ասա։ Նույնն է։ Պեդրի, Ֆերմին, Յամալ։ Մենք պատրաստ ենք կլասիկոյին Դին Հաուսենի chill guy face-ը եւ Կամոյից դրեդները։ Հա, չէ, Ասենսիոն իմ կարծիքով իրոք արժան։ Ի դեպ այսօր Անչելոտին, ասում, արդեն սովորել եմ Անչելոտին։ Ալոնսոն ի դեպ նաև նորություն է այսօր ինչ որ մտցրել է մեկ տարեկան կազմ Բրահիմ ու Մաստանտոնո Զամանեն, երբ որ երկուսից մեկը միշտ սաստավ ա եղել, այսօր սխեման լրիվ յուրահատուկ տեսք ունի, 4-3-1-2 սխեմա ոնց որ լինի, այ մենք տեսանք այնտեղ Յամալին, դրա համար մենք չենք կարող զսպել մեր էմոցիաները։ В общем, այսօր յուրահատուկ ինչ որ սխեմա է, Անչելոտի առաջի սեզոնի Ջուդ Բելինգեմի հետ, երբ որ Ջուդը 10 համարի դիրքում էր խաղում, այդ տենց սխեմա եմ սպասում, բայց տեսնենք ինչպիսին կլինի մեկ տարկային կազմի տեսքը խաղադաշտում արդեն, եւ բոլորիս մաղթում եմ լավ հանդիպում։ Հալա Մադրիդ։ Y nada más. Vamos! Օհ, աուս, ապենայ նույն մորը սրե։ Տարել է, всё, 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 չէ, մերն է, էսի մերն է, լավ։ Հանգիստ։ Տես լարվում։ Օ, ապրի Կարերասը, հանգստությունը։ Всё, ձեռ է, ձեռ է։ Ապե ինչ եք անում։ Հրեշ բարդակ, ապե խաղը սկսել է, ապե աչքիս էֆիրը փակենք, ռեակցիա չնկարենք, ընկեր։ Ոնց որ վատ ա սկսել պեսան։ Ռոդրիգոյին էլ սաստավ դրեք։ Ես խաղ։ Ոտը խերով չէր, ապե։ Նախնական։ Всё, տարել ես։ Ապրես։ Տարել ես։ Աֆսայդը չխմե եկալ ես։ Խի։ Խի չթողեց, ընկեր։ Որ явный աֆսայդ էր, է։ Չի շվցնում։ Լուրջ չկար։ Ոչ չկար, ապե լուրջ։ Խփի։ Պենալ։ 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 Վամոս։ Վինի։ Ո՞վ է մերը, ցարի կունդեն է։ Յամալիկը։ Արա, բայց ընդ աֆսայդ էր։ Չէ, չկար, ընդ վերջում ստոպ էր տալի ոնց։ Յամալն է դա։ Կամ չէ։ Սպասի։ Չկար։ Ապե։ Արա, Յամալը փակել է աֆսայդը ոնց որ։ Չէ, Յամալը։ Յամալն է, արա։ Բայց պենալ կար։ Հա, ինչ ա, ընկեր, փակում ա ոտի ուղղություն դեմը, ոտին ա խփում, դեմը փակում ա։ Բայց աֆսայդի բա մի հատ գցեք, ապե։ Միլիտան խի ա վերցի, արա։ Սա Միլիտան ա գոր խփում։ Միլիտան խնդրում գնդակից հեռու մնա։ Անմտ բրթուշ խփի։ Ապա արա լեղ կերսու լա կեչուսլով։ Արա լավ էլի։ Էս լա կեչուսով։ Ապա աֆսայդ ա։ Աֆսայդ է, ուսը աֆսայդ է։ Ձախ ուսը մի երկու սանտիմ առաջ էր իմ կարծիքով։ Պենալը 100% պենալ է, բայց աֆսայդ կարծե չկա այդ հարցը։ Պենալի դրվագն է։ Ապա պենալ է, համա։ Եվ վատ ռակուրս ա, որ չի երևում Յամալը գնդակը խամ դե չէ։ Ինչ դե ուզում ա ջոգի, անի Յամալը կրել էր դիրքը, Յամալը չի կարա կրած անի դիրք։ Աֆսայդը չկար ապե ոնց որ 100%։ Պենալ ապե, աֆսայդ չկար ուրեմն ապե, գցել են երևի։ No պենալտի ասում ա։ Աֆսայդ ցույց։ Ձևերը չգիտի։ Ապա աֆսայդը էս է, չի։ Սխալ ցույց տվեց, չեմ դու։ Հորոսը չի ջոգա ինչ է լավ ապե, էսի չէ։ Հորոսը բա չի դες է կյանքում։ Ես ասում եմ, չէ, դեմի րոպեները տալու ենք իրանց գնդակը։ Կարևոր սկզբում գոլ չուտելն է մեր։ Արա Վինիսիուսը մի հատ կռասի աշխատի։ Սկանի վատը լավ է դու այդ առումով։ Դու լավ է ձախից խաղում ես շնջում։ Արագություն չունի։ Չէ, ձախ կենտրոն է խաղում, բայց ինքը աշ կենտրոն է սա վախտ։ Հիմա կախում սա անդադ տեղափոխվում են, ստաբիլ բան չկա։ Հա։ Ջորդ, ես իմ տեսենյութենում շատ եմ ասում, 9 համար չի Մբապեն։ Ու լիքը մարդ չի հասկանում 9 համար չին ինչ է նշանակում։ Էդի մեջքի համարի մասին չի խոսքը, այլ դիրքի ֆուտբոլային։ Ասել էր։ Գոլ։ Արա, օֆսայդ չէ։ Օֆսայդ չէ։ Սպասեք։ Թող ուրախանաք։ Ախպեր, օֆսայդ չի լինի նոր գոլ։ Հա, ախպեր, ես չեմ ուրախանում, ախպեր։ Որտեւ օֆսայդ էր, է, ախպեր։ Լավ մղեց։ Ես ինչև էր չեմ հավատես որ գոլ է, որտեւ ես գոլը տեսել եմ, չգիտեմ որ գոլ չի։ Ոնց է, որ հիմա օֆսայդ է, որ դες հավայի տշեց։ Հա։ Բայց ջոգիրում ինքը հավայի խփեց, ինքն էլ էր վստահ որ օֆսայդ է։ Դրա համար է խփե, ապե։ Չկա։ Չկա օֆսայդ արա, vamos! Արա යամի չկա։ Հա, գոլ է սորը, ֆանտաստիկ գոլ էր մնա, ապե գիժ գոլ։ Բայց չեսնի որ չեսնի վրա խփեց սկի ոնց որ ուզում։ Բայց մեկը 9 համար չի։ Բոմբ է ծապե, հա։ Բոմբը չկա էր, ապե, բոմբ է։ Ոսկիտ վրա է։ Որ ասում Մբապեն 9 համար չի։ Այ Ընկեր ո՞ւն էր դա օֆսայդ։ Հələ որտեղ էր օֆսայդ, ապե քյոր է էսի։ Ախպեր, ընտե ուր էր ֆոլ, ստե ուր էր օֆսայդ։ Մերն է։ Չէ, չէ, Վալվերդեից ելավ։ Մերն է, ասում եմ։ Ախպեր, Վալվերդեից ելավ։ Մերն էր արա։ Վալվերդեից ելավ։ Նամը մերն է։ Արա։ Քանի որ խաղը դեռևս ինչ որ հիմա անհասկանալի բաներ է կատարվում դաշտում։ Գրեք թե ումա ձեր կարծիքով սահակը ամենաշատը նման։ Էսով է։ Կամավինգան, հա։ Դե։ Արա օֆսայդ էլի։ Չեմ հավատում, ախպեր։ Արա մի գոլա թե Ջորջ, ախպեր։ Դե օֆսայդ։ Արա գոլա թե ախպեր։ Ես չեմ ուրախանում որ ապե։ Մինչև գնդակից հետո չսկսեն խաղակեսը։ Ոնց մարա դե երկար ապեն, այս հիմա ոնց ասեն արա։ Տղեկ, ես չեմ կարող, հասկացեք ինձ, ինձ էլ են նայում էլի։ Ոնց շատ դիավլի է։ Վառ են նայում էլի։ Ոնց մա օֆսայդ չկա։ Ջուդն էլ են հարցում ջոգի, եզրային մրցավար։ Իսկ Մբապեն այ մտածում օֆսայդ կա։ Ապա չգիտեմ։ Սպասի։ Չկա ապե, էս մեկը այս ձախ ոտը կունդեի փագել, ապե եթե Արջևից որ էլ ասի չկա, մեկը մի բան հողին ապե։ Կա։ Դնել են Միլիտոյի վրա ֆեոլ էր արել մի 7 րոպե առաջ։ Որ կայնից է խաղը։ Ոնց է անում։ Նայ, սա Բեռնաբեուն գմփում է։ Ոնց է ուրախանում եք արա այդքան հարամ արին։ Ես էլ ենք հասել։ Մեջտեղից է պետք է սկսենք կենսել էլա։ Մորս։ Всё, հազիվ։ Արա ջան, 1-0 արա։ Արա երրորդ պապիտքից արա։ Արդեն 3-0 պետք է կրեինք արա, որը սա։ Հազիվ ջախջախում էինք արա սրա։ Պենալտի չկար, ասենք։ Ա, նա։ Կոմովինգո! Ես ես դու։ Արա չէ, այստեղ չպետք է ընկներ։ Պետք է պաս տար մեջտեղ ուղղակի։ Օրես ինչ պաս էր արա։ Ու հասավ արա։ Ջուի դանդաղացավ գնդակը ինա դու։ Կոննա։ Արա մատ Լավն է։ Ֆինեսով էլ է։ Մի համալի վիճակ էլի, որ տեսել ես դաշտում էր։ Միակ տեսան դենգաց էր։ Մեկը պենալը բերել։ Ախ, Ռոդրիգոյը պետք է ուղղակի ազատություն տա։ Ուղղակի են թմից դուրս։ Վինիսիուսի հետ միասին դե տեսնեն։ Օրեսի, օրը լավ, օրը լավ ես արել, հասնում է դրան, տղաբարի հասնում է, 100% հասնում է, լավ ես արել։ Բզեց, բզեց Վինիսիուսի վրա։ Վալվերդե պետք է բզել։ Վինիս բզեց Յամալի վրա։ Պետք է բզել։ Վալվերդե որ բզեր, ես էլ կյանքում չէր ելնի ոտի, 100% լավ արի Վինիսիուս, հալալ ա ուղղակի քեզ։ Եթե Վինի չանի, լավ անի արա այդ դրան նման լակոտին։ Եթե որ Դες լակոտ Որ իմանա, եթե կարողանա հանկարծ փոխի եզրը Ֆեդեն։ Որ ես զարմանում եմ, բայց Ֆեդին ոնց այդքան ուժեղ տաշում ա, ապե, տենց ուժ ուր դուց այդքան հարվածի։ Շատ լավն ա։ Հասել ես, բացվել է։ Բալդեին չենք զգում, խախտում ապես։ Ժորդի դե դու։ Էրիկ Գարսիա ձենդ։ Արա լավ։ Լավ է, Վինի։ Վինի մոտ ա ձախ անկյունայինի եզրում գնդակով ա։ 7-7-ի դեմ։ Վալվերդե բզի գոլը ինչ լինի։ Դու որ կաս բզես օփշի։ Ո՞։ Օփշի։ Օրոլո։ Շատ լավն էր, արա, հաուսեն չու ամենի, արա, շատ լավն Բայց էր։ Միլիտաունն էլ կղպեր։ Միլիտաունն էլ կարող չէ հասնել, ես իր երկար ոտերի հաշվին հասա։ Կհասնել։ Նայ, հազիվ ա հասնում, ապե ծերով ա կպնում։ Կհասնել։ Արա քարին համարի հաշվին ա ճիշտ դա։ Важно, что Արա Ֆեդեն եկավ թռավ ընդ մեկին տարավ, էդը ջոյս դե մեկը կար նոր։ Ֆեդը Ռեշֆորդին երրորդ անգամ աղալ գոմտուն։ Հոպ։ Արա լավ։ Կուբորսին, Ոտը էրիկները։ չես դնում, էլի դե ինգե։ Այ քո վատներ։ Տուտուզին Ռեշֆորդյանի դեմքը քիչ էր, մի հատ է տուտուզին։ Ախպեր Ռեշֆորդը ջազ հետ յաման։ Սատկացրա։ Կուրտուա։ Թունդ էր շատ։ Արա լավ, արա։ Կարրաս հետի չի։ Մաքուր է, մաքուր է, մաքուր է։ Լուրջ։ Լավ, Լավն է Կամավինգան կամավոր, հա։ դզում է ինձ Հա, հա, Ջուդս։ Ֆեդեի հետ էլի։ Օբրես։ Ярաղուժը աֆսայդ դար, էդի դա։ Ինքն է պասը Հա, տվել։ ճիշտ, արա։ Վինի, Վինի, Վինի։ Արա լավ։ Խիտ հենց արա։ Ախպեր պասը ինքն էր տվել, չէ՞ աֆսայդ չկա։ Պասը Պեդրին է տվել, Պեդրի մաստեր սպասել է։ Խիտ Շատ ես ուշ բաց ցցվեց։ խփեց։ Շատ գովացի։ Վալվերդե արի։ Յար կաման ատքան է դանդաղ չի արա։ Վալվերդե։ Վալվերդե։ Մոռացեք, հա։ Ջուդո ասիստ, ես ասել էի։ Կարվախլը երրորդ անգամ ա նույն ձև ուրախանում։ Ես աղջի կադրից են կտրել։ Երրորդում չեն ասել, նկար են դրել։ Явный պաս է հետում են։ Խփի։ Օ, ափսոս ձախով էր արա դրա համար։ Դարից է։ Հա։ Նայ։ Նայ, չնեմ։ Շատ լավ պաս տվեց ապե։ Պեդրին ուշացավ։ Փակել է ցույց տվեք։ Հոպ, Ինչ անում։ հել հեռացնել։ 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 Ինչ արեց Ռեշֆորդը ախպեր։ Ռեշֆորդը չէ, Գյուլերը։ Է, Գյուլերը, օրը սարե։ Արտուրի Գյուլերի բանն էր էսի։ Բան չկա։ Լուչե Կուրտուային տարապ է։ Իրա վրից է խփեց, է։ Արա Հաուսեն ջան, այն կողմ կային, հանում էր, է։ Կոնա, Վալվերդե, նայ մի հատ։ Օպ, Օպ, քաքի մեջ ենք։ Մենդի օրն է, Նայ մորը կարաս։ սարև։ Կամավինգա։ Հալալա։ Մայքեն հանեց։ Երեկվա ձեր ընկերն 11 համարն է։ Յուլերս այսօր հարամում է։ Ռոդրիգոյի մտցրեք։ Сам бросает вперед себе, уже обходит Кунде, и мяч доходит до Գոլացա! Բաբա! Բելի Ֆոլ գոլ։ չդնի, էլի մենակ ընդ ֆոլ չդնի, էլի խնդրում Խիպրի եմ։ ֆոլ դնի։ Որտե Բեյլի վրա չես չի ֆոլ դրեց, որ Բալդե, Բեյլ բանը, Ժորդի Ալբա հետ պայքարում է։ Ջուդը սարա խփեց, չասի ջուդը գոլ, երկու մեկը կա, բայց երկու մեկ էլ դժվար է պրծնի։ Պաս ես ով էի ասել գոլերը։ Մեկը Ջուդն է, ես էլ էի ասել։ Ջուդը Մբապե է ապե։ Ա, 3 օր կքնի ես, իսկ տեսա չեն հաշվելու գոլը, շուտ ենք ուրախացել հաշկից։ Մի հատ ցույց տվեք էլի։ Ջուդը գոլ գոլային։ Վինի ապ էլի։ Ելի ելի նայ։ Մեռներով գունդեի վրից։ Ֆոլ չկար ապե, չէ լավ։ Չէ լավ, ընկես Էս խինգա։ Այդ էլ ստե էր ֆոլը, բայց չկա ստե։ Ստե չկա, իսպաս Միլիտո։ Չէ, դե ուժային պայքար է համա։ Ապա արմունկով Բեյլին է տալի արա։ Սովորական թռնելու պահը։ Ոնց չի։ Նորմալ չի արմունկները որ սենց ես անում, ապա էդի նորմալ չի։ Ասես թռավ ինը։ Իրավունք չունես դու արմունկներդ բարձրացնես թռիչքի, բա դու ձեռներով քեզ օգնում ես։ Ախպեր գոլ է։ Ապա չեն հաշվելու։ Դու մի նայ, դու Արա Ռամոսը գիտես կան հատ գոլ սենց չեն հաշվի։ Նայ, հաշվեցին լավ։ Յամալը բայց դες էլ ես համոզը համաձայնվել է հաշվի հետ։ Ուժը կայնած է իր դիրքում որ սկսի խաղը։ Էй ջան։ Գոլ ապա, գոլ, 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 գոլ։ Ասում եմ չկա ուրեմն չկա։ 100%։ Որ ինչ Ինչ անում։ անում։ Ուժը կուրաժ է բռնում։ Արա։ Արա, արա մետի ասիստ։ Արա։ Արա, խփի, խփի, խփի։ Գոլ! Գոլ! Չի աֆսայդ է։ Մբապեն աֆսայդ է։ Այդքան ձգին գոլ աֆսայդ է։ 5-1, հա։ Վինի սոլո։ 5-1 աֆսայդն է։ Յա, հաշիվն ենք։ Ավնի աֆսայդ է։ В одиночку берет на Վստահ է օֆսայդ էր բրիտում։ Վստահ էր օֆսայդ։ Ընդ չկար, ապա Արտեի պաշտպան։ պասցել է։ Չէ, չէ, աշպաշտպանը չէ, տեսես թե մարդ կար։ Անկյունի մոտ մարդ կար, հա։ Բա ջուդ, բա Վինի վրա ինձ, չէ։ Էտը մնացել էին տակը։ Այն է, այն։ Արա, բայց ես նոր ցավից մեռնում էր չդրեց։ Արա ֆոլ էր, արա, բայց նոր մեռնում էր, արա ֆոլին։ Գյուլորս էլի բորշում։ Ոյ մորս Գյուլոր ջան, հերիք է պաստաս իրանց էլի։ Լավն ես։ Առաջի խաղակեսից հետո հաղթում ենք 2-1։ հաշվով Այտենց փոփոխական պետք է։ Comeback, էլի, communication է։ Ջուդ Բելինգեմը եւս մեկ գոլ է գնել։ Արա գոլից հետո նայ ռեակցիան, գոլից հետո ռեակցիան։ Ոչ մի ռեակցիա։ Ջուդին, Ջուդին է։ Նայ։ Յանի մի։ Պոֆիկ, թքած, 2-1, գնաց։ Արել արա Ֆիրմինին, Ֆիրմինին։ Դե պաս։ 2-1 հաշվով հաղթում ենք Բարսելոնային առաջի խաղակեսից հետո խաղի լավագույն ֆուտբոլիստ Ջուդ Բելինգեմ միանշանակ եւ երկրորդը իմ համար Վինիսիուսն է։ Եթե Մբապեի գոլերը հաշվեին, Կամավինգայի։ Կամավինգան էլ էր լավ, Մբապեն էլ էր լավ այսօր, այսօր բոլորը լավն են, բացի Գյուլերից։ Գյուլերը վատագույն խաղ է միանշանակ։ Դաժե Կարերասը Յամալին երևի չի թողել անցնի։ Վալվերդեն, Վալվերդեն իսկ Վալվերդեն Ռեշֆորդին ա Վալվերդեն կիսել։ երկրորդի լավագույն։ Չէ, ապե, Վինի, Վինն է սա ստեղծում։ Վինին էլի ստեղծեց, բայց Վինին ստեղծեց կորաժ բռնելուց հետո, իսկ Վալվերդեն սա խաղն է տենց հա։ Հա, բայց փաստացի խաղը հաղթում ենք Վինիսիուսի ստեղծած պայից Հա, բայց հետո։ փաստացի Վալվերդեն օգնում է, որ մենք գոլ չենք ուտում։ Հա, բայց այտենց վտանգավոր պահ իրա եզրի չի ելել, Գյուլերի բորշելուց հետո է ելել։ Եղել է, որ բա ուղղակի ուշադիր չէի։ Ախպեր Ֆեդեն համոզում եմ որ լավն է, բայց Ջուդը Ախպեր Վինին Ֆեդե։ Լավ, հավատում, համոզում ես, բայց չէ։ Ես կարծում եմ, որ մենք ավելի մեծ հաշվով պետք է կրենք ու իմ կարծիքով խաղից հետո ոնց է չնի կրկնապատկերները կլինի այդ գոլերի, որոնք որ չեն հաշվել մեր առաջի ու երկրորդ գոլերը։ Իմ կարծիքով այդտեղ երկուսն էլ գոլ էր, մեկը 11 մետրանոց էր, մեկը գոլ էր ավելի ճիշտ։ Իմ կարծիքով մաքուր էին դրվագները, չգիտեմ։ Դաժե ինձ թվում է այս մեր վերջի խփած գոլը ավելի գոլ չէր, քան այն մնացած գոլերը, հա։ Որ ասենք Հաուսենը արմունգով խփեց, այդի կարող է ինչ-որ դաժե ֆոլ կար, բայց մնացած տեղերը ֆոլ չկար կամ օֆսայդ չկար։ Բարսելոնան այդքան էլ հաջող տեսք չունի այսօր, Յամալը вообще իր բերնի խոսքի հետ չի բռնում ընդհանրապես, Ռեշֆորդը ավելի ձիգ ու ավելի լավ է խաղում, քան թե Յամալը։ Գնանք երկրորդ խաղակեսը նայելու, ինչ ես ուրիշ կարծում։ Գնանք։ Ինչ ես սպասում երկրորդ խաղակեսում։ Ռեալը այս խաղը եթե մնա, ինձ թվում է երկուս մենք այս խաղակեսին դաժե ասեմ 3 երրորդ գնդակին էլ ենք կարող շատ առաջ Հա։ Մենք կարող շատ առաջ ենք երրորդ գնդակին, քան թե Բարսան մի գնդակի։ Հա, 100%, 100%։ Դաժե իրանց գոլը մե իրանք չեն ստեղծել, մենք ենք տվել իրանց։ Գյուլերն է ստեղծել։ Հա։ Գնացինք երկրորդ խաղակեսը դիտելու Հալա Մադրիդ։ Իննա դեմ աս։ Վամո։ Покатил под удар Фермин. Էսի վատ Էսի խփեց։ վատ պատկատ էր, Համ Հաուսեն։ վատ խփեց, համ վատ պատկատ է։ Ստե նայ, ուրա, պավտորել ցույց տվեք այդ պատկատի։ Ստե նայ։ Իդ ինչ էր, պրոստը պարկավ բոլին։ Էս Վինիսիուսը տես բան թաքուն պաս է։ Հա, Թաքուն ուդարներ, թաքուն Էս պաս։ Գյուլերն է, թաքուն իրանց ասիստները անում։ Բարբա, ես բարբում է, չէ՞ դե անում։ Բելիգել։ Բելիգել։ Անկյունը չկար, անկյունը չկա։ Ուգել, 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 ուգել։ Հա, չէ, վերջում դրեց ուգել։ Показывают болельщики Реала, что была игра рукой. А мне показалось, что даже угловой. Ացկոկով ա ձեռին կպե։ Один раз этот эпизод. Вот, смотрите, Джуда Ացկոկով էր դե։ Ձեռը ուր Բայց անկյունային է։ Այսպես ձեռս ուր դե պտի տան։ Նս Օրա շատ ավելի է բարձրացնում մի տեսակ։ Ոնց է իրա դու բարձրացնում։ Հա։ Կապիտանին բացատրություններ թող տա դե հիմա։ Կարա թող տա։ Նայ։ Ու ձեռը ցելը բանի արա։ Ձեռը անելու։ Անկյուն էր իրանց այդում։ Тот случай, когда действительно болельщики, которые, ну, как правило, им кажется, что они видели, они не видели. Պենալտի ափը որ դեռ Ռեալ Մադրիդ։ Ինչ էլ կասկածում որ ձեռին ա կպե։ Судьей в этом сезоне, но он в хорошей форме. Չէ, ուզում եմ տենա ինչ որ բան էթում էր դրանից հետո։ Երևի։ 11 որ դեռ Ռեալ Մադրիդ։ Բայց մնում է իրացնել։ Չի խփելու էսա։ Պերեսին նայ։ Էրիկ։ Այս ինչ է, Արա, 69-ից Շեզնի 56-ը խփել է։ Забил с пенальти в Ռոնալդունը չպայեց Յուվենտուսում որ մտավ Զամենից։ Որ 3-0 կռվում ենք, Վենեցիայի պենալը որ բերեց Վասկեսի վրա։ Разбег Мбаппе, Мбаппе! Պահես էլի, հենց չասի չի խփելու։ Ինչ վատ խփեց, բայց։ Վախցած էր։ Նայում է վառում։ Չէ։ Ախպեր ուգլից կխփենք, ոչ ասենք Մբապե մենակ պենալից է խփում։ Մբապեն արդեն պենալից չի խփում։ Արդեն պենալից չի խփում։ Մեկը խաղա, այս ինչ ա եղել։ Ուր է Ռամոս։ Առանց կոնկուրենցիա ա որտեվ ախպեր, եթե դու իմանաս ախպեր ես միշտ սաստավ ես ծնելու, արդեն մի տեսակ կասալ է մեկը սաստավ եմ, կարամ էստեղ չվազեմ։ Смотрите на эти Каррерас, но прорыв Фермина, Каррерас в подкате, Фермин чисто, Արա ինչ վատ սրա ուդարն իրա պետք ոնց գոլ արեց։ Ուղե սա կորտոյի վրա է Էտե խփում։ կորտը, էտե էլ էր ապը մեջտեղ։ Գոլի մեջտեղն էր ուդարը, ուղղակի կորտոնի է դեմ չէ։ Бальде подключается, отдал, Ուф, ударить можно было. Կարերաս։ Մենակ էսի չէ էլի։ Его закрывает Каррерас. Լավն ես։ Հեռացրա, հեռացրա, յամա։ Է, Գյուլը։ Проскользить мимо. Լավ։ Здесь уже Барса Ապրա շատ ճիշտ խաղաց։ Որ ինչ լավ է մեջ դնում, ինչ լավ է մեջ դնում, արա։ Բելինգեմը, չէ։ Հə? Ничего давать карточку, я имею в виду, не будет судья. Ապա ուժը անցել էր, անցել էր, ուժը։ Зафиксировал. Джуд Беллингем, есть ему Արա լավ է, էսի պայքարա պրոստը ընկեր։ Էսի արմունկով չէր էլի, էսի не в лицо. Ասում արմունկով խփեց բերնից։ Վայ մորասան է, արա։ Արա Ռաֆինյա։ այս դեպ ընկեր բիտ տրիցեպսով ֆիզիկա պրոստը ձեռը ստա չի Ռաֆինյա։ կարա ձեռը ան։ Ռաֆինյա։ Մոռացի, Ռաֆինյա, вообще մենակ սոլո։ Մոռացանք ախպերի, ասում է լավ տղեկ։ Արա խի, պասաժ իդեմ Յամալը խփեց վատ։ Եթե Յամալը դե վատ չխփեր, ստե կտային խփեր, գոնե ստե վատ խփեր։ Էլի մի հատ խաղում խաղաց էլի Ուր վատ էսի գոլ անելու օպե։ Չի լինելու։ Խայտ տարակ լավ գոլ անելու։ Կռասում։ Ապա գոլ էսի։ Ես էս Ռեշֆորդին 10 մոտից պես գիտեմ, էսի Ռոնալդոյի ֆանատ է։ Здесь очень Դե հո գոլ չի լինելու։ Ապա աջ դիվյատկա ուղղակի, նայ։ Реал сложнее, как Ближний դիվյատկա։ Դե նայ, ընկեր, գոլ չկա։ Решфорд подает штрафной. Պաս տվեց օրո։ Տեսա։ Արա էլի Ֆերմին։ Էլի ուդար չկացեմ։ Միլիտաո, էլի վրա վրա։ Он под мяч или мяч даже. Օրա, ացել է։ Խաղ Չկա, չկա, մենակով։ Խի։ Խի, արա։ Ա shit, գոլ էին ուղղակի։ Խի, չխի, մարմինը նենց դրեց, որ ձև չկար էլ դառնալու։ Ոնց որ մեջ կա վեր նայում։ Որը պես կերա Բալդեին։ Օրա, հոլոլո։ Ես ինչ անում ես տա։ Յամալը դաշտում է։ Արա էս ուր դե արա Յամալը Ջոկեր գնաց ստանում։ չի ձգում, եկավ կենտրոն։ В общей группе и вернулся только вот не только из Винисиуса, Գնա։ но и собственного Էս ինչ վախցած էր արա։ Չէ, էստին արել էր տակ։ Ֆլիկը գժավ զամեն, ցկած պենալով չպայելու վրա, պայելու վրա։ Человек, который сказал, Առախուն է նայել, ռազմիկ է։ Դավայ, Առախո ջան։ Օֆսայդ։ Արա Վինին այսօր վեց ջոգլը ցելավո իջնում է, որ Յամալի դեմ խաղա։ и ударить вот так. Ապրես։ Պատիկին է Յամալի տեսել։ շնորհավորում ենք։ Յակ պուտա։ Պուտա Յամալ, պուտա Յամալ, է։ Ես Սանտիագո Բեռնաբեում գոլ խփել եմ։ Ես հոր կար։ Понятно, что это неудобно. Վայ մոս։ Это, если это потеря, то это Դե կարող է բայց գոնե կա։ невосполнимое, потому что Բայց Վալվերդեն հետո էլ կա։ только я сказал, что слава богу, несмотря на все попытки, Երրորդն է պետք, բայց հանգիստ լինելու համար։ как поворот 100%։ но это не помешало мячу. Այ, Ջուդը որ վեկալ էր օֆսայդ չէր, է։ Браима Диаса, Браим Диас уже в штрафной площади. Справа гатит на Беллингема, Беллингем! Օֆսայդ։ 3-1! Но Մենք օֆսայդից լավ հեշտ գոլ ենք։ игры. Не у Беллингема, разумеется. Մբապե։ Ճիշտ ասում է, բայց Վինին պետք չէր անել, ապա ստացվում էր խաղը։ Եսի նորմալ չի։ Расстроился Винисиус от того, что его заменили. Ну, Սս մն արշան կա։ Եսի Վինին թո մի 4 խաղ ամեն նստ, ես համաձայն։ Եսի ախպեր Ալոնսո։ Բան չունեմ ասելու Ալոնսոն սխալ է, բայց ինքը թո ձենը կդրի։ все равно, вот они Մտավ։ Կրին խաղը, առավոտ մտավ։ Հələ, սպասի։ Մարկ Որ կասել, կամեք Ռեշֆորդ, որ կամեք էս պահը կջնջես։ Ֆերմին, Ֆերրան Տորեսին ա վեզել։ Զմբապե ոնց որ FIFA-ի կարտը լինի, չես հանում, որտեղ գիտես չի ձեր կարտը, ոնց որ պիտի հանես։ Ինչ աներ, ինչ աներ, ինչ ես անում, Գոնե ինչ դուրս աներ։ չգար, դու հեռացնել ես դուրս։ Վինին հետ է կապ, չի երևում, պրոստը մութա։ Ինքը ասի։ Ռասիստ։ Է ուն են։ Է լավ Յամալիկը։ Մեկ է Պեդրին լավ։ թե Յամալը։ Որ Պեդրին թողելիս ձեռնես հանգստան էլի։ Պեդրին դեղին ունի, ավելի լավ մնա։ Աբես Պեդրին է սրանց խաղ ստեղծում այսքան։ Заброс, Рэшфорд принимает мяч. Ռոդրիգոին նայ ձախ պաշտպանը։ И дальше Дин Хьюисон выбил Նին Խյոիսեն, հա, Խյոիսենը հեր է տա։ Рональд Араухо. Поднимает Хаусен. мяч Марк Касадо. Է լավ։ Касадо на фланг. Здесь очень тяжело. Որ ինչ լավ է, բայց Возможностей. Килиан Որը ինչ լավն է։ Դե խփի արա։ Պասը, բայց վրո ինչ կպավ։ передачу сделал. Բայց էս անգեր եմ բապեն, էս նրա համար եմ զզվում էս գյադուց արա։ Էգոիստ մեռնում արա։ Ինչ վատ է խփեց բայց արա։ На Ибраима. Дин Хьюисон. Ну а здесь Որը լավն է տվել, Չէ, գիժես գնաց։ դու արա։ Ասես է ուղղակի հեռացնում է։ в своей половине Браим Диас, но он один. Он Դե, դե։ Давай։ уже и Չէ, թարմերով են արա, Գնաց, թարմերով են, գնաց, Ռոդրիգո։ գնաց։ Ռոդրիգո։ против Кунде. Родриго подправил. Արա դե խփել էր, ասել է 95 արա խփի, չի արա, խիչ խփեց, արա, խիչ խփեց, դե ասա, Բարձր է, խիչ խփեց։ И там Карвахаль добегал. Ֆերմինը, Четвертый դե Ֆերմինի պես խփեց, տուզիկը։ с радостью вернулся. Բա տուզիկը, բա ինչ է։ Ահա։ Мяч остается в игре. Камавинга. Камавинга. Խախտում կարմիր, կարմիր քարտ։ Ой, как Պեդրին էր։ сейчас плюс для Реала. Они вообще не будут Իսի կարմիր, չինգեր գրո էր եթում։ Երկրորդ ժորտի էսի պիտի դներ։ Уже и был Ապե երկրորդ դեղին է էս ինգեր։ Ապե ձեռ է առնում, ապե ռադար անգեր։ Педри ему ноги заплел. А Жерар дала, но не в Ապե եթե գոլ լինի, թող Էլ Ռոդրիգո։ Կլասիկո գնդակի վրա տեսա։ Ему еще на чемпионат мира ехать. Լավն էր օրա։ Անկյուն չկա։ Ռոդրիգո սարա։ Լավն է, լավն է, զամեն։ Дальнейшего у Барселоны. Смотри, что делает Реал на последних секундах. Налетают вот эти два Սեբա վազի, վազի Սեբա, վազի։ атаку. У Барселоны есть Հոп, еще секунды. հոп, հոп, քցի, քցի։ Հոп։ Գոլ։ Երկրորդ դեղին, կարմիր քարտ, վamos։ Goodbye, Ազիզ։ Պետք է միջև էդ ստանար ապե։ Կրինք։ Матч Барселоны, это будет игра с Эльче. Շվցրա։ Չէ, ապե չի շվցնելու իմ։ Պաբեդա! Վարով խերով երկու ոտը մեր տուն, մեր կլասիկոյի ռեակցիա։ 2-1։ Այո, 2-1 հաշիվը նաև կանխագուշակեցիր դու։ Все абсолютно по Մանիֆիկ։ Նայ, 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 նայ։ заслужил лучше, Վայ մորս արև։ Վայ մորս արև։ который забил сегодня. Ոնց Մբապեն MVP։ Էլի խփոցի։ Արա, նայ, նայ, Բրահիմին նայ, արա։ Կուրտուայսն է Յամալի հետ բազարում, դա ինձ հետաքրքիր է այս բան։ Հա, ասում են դե խոսա, է, ասա, է։ 2-1 հաշվով հաղթում ենք Բարսելոնային եւ դուրս են գալի միազնյա առաջատար որպես Լա Լիգայի։ 5 միավորով։ Այո, լրիվ մաքուր առաջին հորիզոնականում ենք մենք, հաղթում ենք արժանի խաղում, հաղթում ենք ոչ արժանի հաշվով, դաժե պետքա ջախջախենք կարծում եմ, այնտեղ մի երկու հատ դրվագ կար, որ կարծում եմ մրցավարը պետքա մի հատ նայի անպայման խաղից հետո ու մենք էլ կնայենք անպայման խաղից հետո։ Ամեն դեպքում կարևորը մրցավարը խաղի արդյունք չկարացավ փոխի, մենք հաղթեցինք արժանիորեն։ Յամալը եւ Լապորտան վստահ էին, Լապորտայի խոսքերը լսել ես։ Ես վստահ եմ մենք հաղթելու ենք Ռեալ Մադրիդին խաղը։ Դե վստահ եմ։ Շնորհավորում եմ Լապորտային, Բարսելոնայի երկրպագուներին, նեադեկվատ, ովքեր որ հիմար արտահայտություններ էին անում խաղից առաջ, նեադեկվատ, շեշտում եմ, նորմալ Բարսելոնայի ադեկվատ երկրպագուներին, ասում եմ, այսօր ձեր մոտ խաղը չստացվեց, Յամալը ձեր թիմի խաղացողն է, ով որ ընդամենը խոսում է խաղից առաջ եւ խաղում խաղադաշտում ոչինչ ցույց չի տալիս դեռևս իր խոսալուց հետո առավել եւս։ Ինքը որ չի խոսում, ավելի լավ է խաղում։ Ռեշֆորդի համար շնորհակալ եք, որ տենց ֆուտբոլիստ ունեք, Ֆերմին էլի ոնց որ ասում էի, ամենավտանգավոր երկրորդ խաղացողն է Պեդրից հետո միանշանակ։ Ու Պեդրին էլ ԱՎ-ի կարմիր քարտ ստացավ վերջում, որ խաղը հանավ։ Բայց պիտի մի դրվագ շուտ ստանար Կամավինգայի դրվագում։ Դե թե կարող եմ մտածած խաղը վերջն է, բան, Հա։ ցույց է բան, դա, բայց արդեն երկրորդ Բայց հաշվին ասենք Յավնի էր էլի, այնտեղ չէր կարա չտար մյուսն էլ։ Եթե ձեր այդ դուր եկավ Սահակի այդ իմ ռեակցիան, գրեք մեկնաբանությունները, որ կցանկանաք Սահակի այդ էլի ռեակցիա նկարենք, էլի ֆուտբոլի խաղեր նայենք։ Չգիտեմ, սպասում եմ ձեր մեկնաբանություններին, Բայց չենք մենակ մոռանում։ Ռեալի։ Մենակ Ռեալ Մադրիդի միանշանակ, մենք ուրիշ խաղ չենք, ես ուրիշ խաղ չեմ նայում։ Պորտուգալն է։ Դե հա, в принципе, արժի, արժի, Բրազիլիա։ Բրազիլիա։ Տեսար թե ուլ տեղին կպա։ Լավ, չենք մոռանում բաժանորդագրվել Telegram-յան ալիքին, որտեղ որ բոլոր պոստերը, ամենաթարմ նորությունները, մեկնարկային կազմերը, խաղի ժամերը, լավագույն ռմբարկուները, լավագույն ասիստենտները, ցիտատաները, այդ բոլոր Յամալի, Լապորտայի բորշած խոսքերը սաղ կարա գտնեք մեր Telegram-յան ալիքում։ Չենք մոռանում նաև բաժանորդագրվել YouTube-ին և TikTok-ում։ Արդար խաղի լավագույն խաղացող որոշելու համար, որ արդար։ Ոչ թե Լա Լիգայի որոշմամբ։ Հա, արդար խաղի լավագույն ֆուտբոլիստ Ջուդ Բելինգհամ, ընկեր, Մբապեն ինչ ար։ Պենալ է չի խփ, ընկեր։ Պենալ չխփած ֆուտբոլիստին MVP են տալի, երբ որ մի թայմում Պասը, մի նեշի Մբապեն էր տենց լավ։ Հա, գոլ գոլային արել։ Խլեց գնաց։ Հա։ Ջուդի պասից էր։ Ջուդն էլ պենալը վաստակել էր։ Ջուդ։ Հա, ճիշտ է։ Ջուդն էլ պենալը վաստակել էր, մորս արը։ Չգիտեմ, ժողովուրդ, էլի Մբապեին տվին չիստը Լա Լիգան բուստ հանում, այսինքն MVP-ն է։ Դրա համար Մեսին ասում եմ, Մեսին դրա համար այդքան MVP ունի, ապա Հավայի տեղը բաժնում են կոնկրետ MVP-ները։ Այսօրվա համար այսքանը, ձեզ բոլորիդ մադրիդիստներ ջան, մաղթում եմ հանգիստ, լավ օրեր, մոտակա ժամանակները, որտեղ Բարսի նեադեկվատները, խփնվածները չեն կարա ձեզ հիմա մոտենան ու ինչ-որ պրետենզիաներ անեն, հələ մի հատ էլ դուք կարաք ասեք, որ երկու հատ գոլ էլ շատ կասկածելի cancel են արել։ Մենք տրավմա ունեինք։ Սուդյան կողմից չէր, կարմիր քարտ չպետք է։ Ստադիոնը ձեր դաշտում էր, Յամալն էլ բանը, հոր եփած ճաշը չէր կերել, չգիտեմ, դեֆիրով։ Հաջողություն բոլորին, Ալա Մադրիդ։ Ինադեմաս։ Այո, եւ բոլորիդ մաղթում եմ հաջողություն։ Հա, տենց։ Չէ, в общем, ոնց էր Ռուբո ետ եք ասում բիզու։ Давай, 1, 2, 3։ Բիզու։